Մայիսի 3-ից 6-ը Երևանը կհյուրընկալի միջազգային բարձր մակարդակի մի շարք միջոցառումներ։ Մայիսի 3-ին Հայաստան կժամանի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Նա Հայաստանում կլինի մինչև մայիսի 5-ը։ Մայիսի 5-ին կմեկնարկի Ֆրանսիայի նախագահի պետական այցը Հայաստանի Հանրապետություն։ Պետական այցի շրջանակում Ֆրանսիայի նախագահը վարչապետի ուղեկցությամբ կայցելի Գյումրի։ Երևանում մայիսի 4-ին կկայանա Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը, որին կմասնակցեն բազմաթիվ երկրների ղեկավարներ և բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այս գագաթնաժողովի շրջանակում էր, երբ 2022-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Ֆրանսիայի նախագահի և Եվրոպական խորհրդի նախագահի միջնորդությամբ ստորագրված հայտարարությամբ ճանաչեցին միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը՝ հղում անելով ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991-ի Ալմա-Աթիի հռչակագրին։ Մայիսի 5-ին կայանալու է նաև Հայաստան-ԵՄ առաջին գագաթնաժողովը։ Մայիսի 5-ից 6-ը կկայանա Երևանյան երկխոսություն երրորդ միջազգային համաժողովը։